զուգացումը եւ ինչ նորամուծություններ եք կիրառել այս տարի ում աջակցությամբ։ Մենք կենտրոնական այգին սխալ կարծիք են ձևավորվել, որ մայիսի 1-ից ապացուցակ, սակայն կենտրոնական այգին կլոր տարին բաց է։ Ահա։ Բացելու համար աշխատանքային տարբեր ռեժիմներով ճանաչային ամառը արդեն առավոտյան ժամը 9-ից մինչև երեկոյան ժամը 8-ը աշխատում ենք։ Ձմռանը մինչև ժամը 5-ը։ Ահա։ Ճանաչած ավանդույթ դարձած մայիս 1-յան պաշտոնական բացումը զուտ ավելի շատ միջոցառումն է մարդկանց կրթաժամանցային այսպես մտողոր ստեղծելու, որը տարեց տարի ավելի դառնում է մեր արդեն հետևելով մեր ուսումնասիրության համաձայն, մարդիկ ավելի քիչ են աղտոտում տարածքը, որը շատ կարևոր է արդեն աղբի տեսակավորման ուշադրություն են դարձնում։ Ես նկատեցի դրանք առաջին տարին հավատացեք նույնիսկ հայերենից ծաղի ճյուղերն են փոխվում, իսկ այսօր այդ փոքրիկ նշանը, որ գրված է «թույլ տվեք ապրեմ», արդեն մարդկանց մոտ ինչ-որ հետք է թողնում և վարկագից է փոխվում մարդկանց մեջ։ Եվ կենտրոնական այգիները այն տարածքներն են, որոնք նաև բացի այդ ժամանցից պետք է տրամադրեն այդ կրթական, հա, այդ դաստիարակչական և բնապահպանական գաղափարախոսությունը ավելի ճիշտ, ավելի կանաչ, ավելի մաքուր միջավայր ունենալու համար, ու նաև հասկանալ տեսակների, կենդանատեսակների վայրի բնությունում իրենց վիճակի, կարգավիճակի վտանգված լինելու ինֆորմացիան, որը այսօր արդեն տարբեր տեղերում, օրինակ տաղավարներով, նույնիսկ վեբ կամերաներով կարող են հետևել հասցեումները, ինչպես գիտեք, առաջին անգամ կենդանական այգու պատմության մեջ բավականին մեծ հաջողություն է հաշվի առնելով, որ Հայաստանում վտանգված տեսակի և վերացման ներսում են կանգնած։ Իհարկե կենդանաբանական այգիների արդարացում է լինելու, ոչ աշխարհում ենք, դա նա չի, որ լինի լավ զվարճանքի վար, դա նաև, որ պետք է ծառայի կենսաբազմազանության պահպանության առաջին հերթին և էկոլոգիական կրթություն տրամադրելու։ Այս հարցը նստածանք, ինչպես տեսնում եք, սա կրթական մեր լսարանն է, որտեղ էկոակումբն աճակում 8-ից մինչև 15 տարեկան պատանիներ ես տանում են էկոլոգական կրթություն և պրակտիկ դասընթացներ նաև կենդանիների հետ աշխատանքում, խնամքի, որպեսզի երեխան ինչքան մոտ կանգնացնել է կենդանական աշխարհին, մոտ կանգնացնել է իր խնամքին, այնքան կարծում եմ ավելի ճիշտ, ավելի կիրթ քաղաքացի ձևավորվում է հասարակության։ Եվ սրանով, որ կենդանաբանական այգիները կարող են պարծենալ ոչ թե միայն տարբեր տեսականներ ունենալով, քանակություն ունենալով կենդանիների, իհարկե այդ իմաստով մենք շեշտը դնում ենք ոչ թե էկզոտիկ կենդանիների, այլ հենց մեր ֆաունայի, մեր տարածաշրջանի ֆաունայի, որը որ օգնության կարիք ունի, պաշտպանության կարիք ունի և փորձելով այստեղ բազմացնելով նաև հետագայում նախարարության հետ միասին, ինստիտուտի հետ միասին փորձելով վերադարձնել վարելությանը։ Վերջերս նաև կենդանիների կորիստ եղավ ցավոք սրտի, իսկ ինչպես եք փորձում կանխել այդ կորիստները, այսինքն այնուամենայնիվ որոշ խնդիրներ կան, թե ամենից հասարակությունը շատ անգամ թողել չի կորիստ օրացում ենք ինչ նշանակում կամ անկում ասում ենք ինչ նշանակում։ Կենդանաբանական այգիներում անկումները ամեն օր են բոլոր կենդանաբանական այն այգիները, որոնք որ կատարելապես հագեցած են բոլոր տեխնիկական ապահովման ծառ նոր ազատավանդակներով, անվտանգության բոլոր մեխանիզմներով, ունենալով շատ հին կենդանաբանական այգի ոչ վերանորոգված երկար տարիների ընթացքում, մեր անկումների թիվը տարեկան չի անցնում ընդհանուր տեսակների 2%-ը, այնինչ միջազգային ստանդարտներով մինչև 15% անկման ընդունված կարգ կա, որ մեկ այգի կարող է միջազգային։ Եվ այդ 2%-ից 80%-ն են թռչնատեսակները, որոնք գիտենք, որ թռչնատեսակները անկումային հետևից ավելի բարձր կարգ ստացել են, այնպես որ
մեր կենտրոնական այլ ինչ ենք համարում, որ վատ պայմաններ ունի շատ կենտրոնների պահպանության համար, կան խնդիրներ, որովհետև չէին կարող չլինել 70 տարի առանց վերանորոգման այգին, իհարկե մեծ խնդիրներ պետք է ունենա, և առաջին հերթին խնդիրներից մեկը, որ մինչև այսօր չունի կենտրոնական այլ հստակ արդյունաբանները բաժանող սահմանագիծը արտաքին աշխարհից, որը նախապայման է այսօր դառնալու նույն ասոցիացիայի անդամ, որ մենք դիմել ենք Եվրոպական կենտրոնական կառավարման նախարարների ասոցիացիայի անդամ, որը մեր արջեր նաև խնդիրը դրել է, որ մինչև չունենանք սահմանագիծ բաժանող պալիս, չենք կարող առաջ գնալ այդ իմաստով դառնալու լիարժեք անդամ. Ֆինանսական խնդիրներն են պատճառը, որ չունենք, թե այլ խնդիրներ կան։ Ֆինանսականը իհարկե առաջնային է, որովհետև նման տարածքով այգին չվերանորոգված, շատ մեծ գումարների կարիք ունի, որպեսզի լիարժեք վերանորոգվի, բայց իհարկե նաև կան շատ անգամ, այսինքն հատուկ մասնագետներ չեն պատրաստվում կենտրոնական այգիների դիզայներներ։ Իմաստով մենք բավական լավ նպաստավոր պայմաններ ունենք, քանի որ գործընկերները մեր Հոլանդիայի կենտրոնական այգին մեծ այսպես հագեցած մասնագետներով մեզ օժանդակում է, բավական հաճախակի աջակցություններով Երևանի կենտրոնական այգի դասընթացների կազմակերպում գլխավոր հատակագիծը, որ ամենակարևորը արդեն պատրաստվում է, փուլ առաջ են գնում, տարածքները, որոնք որից խնդիրներ կան, ապրումի զարթված են կենտրոնական այգուց, այգի գործներ են տարբեր, մարդիկ են, ովքեր տներ են սարքել, այդ տարածքների հետ կապված խնդիրներ կա, այդտեղի բնակչության հետ կապված խնդիրներ, այսինքն խնդիրների շարքը շատ մեծ է, բայց այսօր մայիս 1-ա և խնդիրների մասին շատ չեմ խոսում, խոսում ենք դրա մասին, որ այսօր ես ուրախ եմ, որ մեր այցելուները տարեստարի տեսնում են, որ իրենց վերաբերմունքի փոփոխություն կա այգու նկատմամբ, այսինքն ծառերով ջուրը չեն կոտրում քայլելուց, աղբյուրը չեն թափում ուղղակի վրա, ասես կենդանիներին արդեն գրված վահանակների, ըստ վահանակների են կերակրում կամ չեն կերակրում, որը մեկ քայլ առաջ է հանում։ Պլաստիկե շշերից պատրաստված կենդանիներն էլ հա կրթական նպատակով են արվել, ովքեր են պատրաստել, կրկին աշխատողները այստեղ են։ Մեր աշխատակիցները եւ էկոակումբի սաների հետ միասին աշխատում են արդեն երկար տարիներ, դա արևորդի նախագծի շրջանակում, ինչպես գիտեք, վայրկյանային աշխատանքի պահպանման հիմնադրամի նախագծերից է, թե կանաչ դպրոցը, թե էկոակումբները, որ նաեւ այստեղ արդեն շարունակվում